Անձրևն ու ժայռը։ Անձրևը ասաց հինավուրց ժայռին. «Դու չես դիմանա իմ հարվածներին, քարերդ մեկ-մեկ քեզնից կպոկեմ ու գորշ հողի մեջ փոշի կդարձնեմ»։ Ժայռը մռայլվեց, չպատասխանեց, այլ ողջ ուժերը հավաքեց, կանգնեց։ Այդ լռությունից անձրևը պայթեց, շանթ ու որոտով ժայռերին զարկեց, զարկեց ու զարկեց, անդադար զարկեց ու այդ զարկերից հենց ինքը հոգնեց։ Իսկ ժայռը տեղից անգամ չցնցվեց, միայն վրայի փոշին մաքրվեց։ Ու երբ արևը շողաց երկնքում, անձրևը կորավ ամպերի խորքում։ Ով ժայռի նման անվախ է կանգնում, նա է այս կյանքում թշնամուն հաղթում։